Եվ մենք խոսում ենք շուրջ 25,000 երեխաների, դպրոցահասակ երեխաների կրթության ընդհատման մասին, 3 մարզերում և ավելի քան 6,000 երեխաների նախադպրոցական կրթության ընդհատման մասին. Նախորդ ամբողջ շաբաթը այս բնակավայրերում ուղակի արձակուրդ է եղել, այսինքն չեն գործել ուսումնական հաստատությունները այն հիմնավորմամբ, որ հաշվի առնելով լրացուցիչ տեխնիկական բարդություններ չունենալու և գործընթացին լրացուցիչ լարվածություն չբերելու այս հանգամանքները, նպատակարմար է գտնվել լրացուցիչ արձակուրդի գնալ հետագայում լրացնելու, բաց թողնվածը լրացնելու պայմանով. Իհարկե մենք հետևել ենք ընթացքին և կապի մեջ լինելով մեր գործընկերների հետ 3 մարզերում ունենք որոշում և այսօրվանից արդեն դպրոցները կվերականգնեն իրենց աշխատանքը, մենք կունենանք տարբեր իրավիճակ այն դպրոցներում, որտեղ որ հնարավորություն կա և անվտանգության ապահովման տեսանկյունից կան համապատասխան հնարավորությունները, դպրոցներում կրթությունը կկազմակերպվի առկա եղանակով և այս պահին մյուս բնակավայրերում, որտեղ որ տեղում իրավիճակը հասկանալուց հետո մի շարք հանգամանքներ հաշվի առնելով դեռևս առկա ուսուցման վերադառնալ հնարավոր չի, գործընթացը կկազմակերպվի հեռավար մեր ունեցած տեղեկություններով Գեղարքունիքի մարզում հեռավար ուսուցմամբ կրթությունը կվերսկսի 12 դպրոց, որոնք հիմնականում Վարդենիսի տարածաշրջանի դպրոցներ են, Վայոց ձորում 3 դպրոցներ են, որոնք հեռավար կգործեն, մյուսների մասով հնարավորություն կա առկա ուսուցումը վերականգնելու, և Սյունիքի մարզում մենք ունենք ավելի ընդհանուր հեռավար ուսուցման իրավիճակ 5 դպրոցներ է, որտեղ որ առկա ուսուցումը այս պահին կվերականգնվի Քաջարանում հիմնականում և նաև մեկ դպրոց Կապանում, բայց մենք իհարկե կնայենք ինչպես է գործընթացը զարգանում այս օրերի ընթացքում և ամեն օրվա դրությամբ կկայացնենք որոշումները կապված երեխաների կրթություն ապահովելու ավելի ամբողջական իրավիճակի հետ։ Հաշվի առնելով COVID-ի ժամանակ մեր հեռավարի փորձը, կարող ենք ասել, որ սահուն այս գործընթացը կկազմակերպի։ Գիտեք, դպրոցները կուտակել են մեծ փորձառություն, ցավոք ոչ միայն COVID-ի ժամանակահատվածում, 2020 թվականի աշնան պատերազմի ժամանակահատվածում մենք հենց առաջին օրերից սահմանամերձ համայնքներում, որտեղ որ կար նաև անվտանգության հետ կապված իրավիճակ, հեռավար կրթության էինք անցում կատարել և նաև այս դպրոցները ապահովել էինք անհրաժեշտ սարքավորումներով, որպեսզի կարողանան հեռավար ուսուցումը կազմակերպել պատշաճ, և այս պահին մենք կարծում ենք, որ դպրոցների կարողությունները հեռավար կրթություն կազմակերպելու բավարար են և կկարողանան այս պահին աշխատանքները այդ ձևաչափով իրականացնել, իհարկե խնդիր ունենք, որպեսզի օր առաջ հաշվի առնելով իհարկե առաջին հերթին անվտանգային իրավիճակը, դրա հնարավորության պարագայում վերադառնանք առկա ուսուցման։ Մի ճշտում, այս կարճաժամկետ արձակուրդի մասին, որ նշեցիք, բոլոր 3 մարզերին է վերաբերում թիրախարված համայնքներին։ Այո, կարճաժամկետ արձակուրդը վերաբերել է Գեղարքունիքի, Սյունիքի, Վայոց ձորի մարզերի այն բնակավայրերին, որտեղ որ տվյալ դրությամբ պայմանավորված անհրաժեշտ է եղել անցում կատարել արձակուրդի։ Այն ընտանիքները, որոնք ունեն դպրոցահասակ երեխաներ, մանկապարտեզ հաճախող երեխաներ, այժմ չեն կարող վերադառնալ իրենց բնակավայրերը, գտնվում են այլ համայնքներում, իրենց փորձում եք ժամանակավոր տեղավորել տեղի դպրոցներում, ոնց եք կազմակերպում։ Այս պահին դեռևս գնում ենք հեռավար ուսուցման ձևաչափով, որտեղ կարծում եմ բոլորս էլ ունենք առաջին հերթին պատկերացում, որ սա պետք է լինի խիստ ժամանակավոր մի իրավիճակ և ավելի մեծ անհարմարություններ ընտանիքների և երեխաների համար չառաջացնելու նպատակով, կարծում ենք, որ պետք է ուղղակի այս միջանկյալ ժամանակահատվածում հնարավորինս հենց իրենց դպրոցների հետ աշխատանքի միջոցով կազմակերպել նրանց կրթությունը։